Պարոն Աբրամյան, վերջին երկու ամսվա ընթացքում իրավապահ մարմինները մի քանի հայտարարություն տարածեցին գերիների հարազատներից խաբեությամբ գումարներ շորթելու վերաբերյալ։ Եթե իմի բերենք, նման դեպքերով քանի քրեական գործ կհարուցված ներկայումս։ Այո, իսկապես նման դեպքեր արձանագրվել են, այս պահի դրությամբ նմանատիպ փաստերով քննվում է 4 քրեական գործ, որոնցից 3-ը քննվում է Կնչական կոմիտեի վարույթում, մեկը քննվում է Ազգային Անվտանգության Ծառայության Կնչական դեպարտամենտի վարույթում։ Բոլոր դեպքերը վերաբերում են անհետ կորած կամ գերության մեջ հայտված ծառայողների հարազատներից խաբեությամբ գումարներ հափշտակելուն։ Մեխանիզմը շատ հստակ է, բոլորի դեպքում էլ գործել է միևնույն սխեման, որի էությունը հետևյալն է, որ կոնկրետ անձինք, առանձին անձինք գործողություններ են իրականացնում շահելու համար գերության մեջ հայտնված կամ անհետ կորած ծառայողների հարազատների վստահությունը, այնուհետև շահագործելով դա, ներկայանալով որպես առանձին դեպքերում Ազգային Անվտանգության Ծառայության ներկայացուցիչների հետ կապեր ունեցողներ կամ այլ երկրների պաշտոնատար անձանց հետ կապեր ունեցողներ, վստահեցնում են այդ անձանց, որ կարող են ապահովել նրանց զավակների Հայաստան վերադարձը, և դրա դիմաց որոշակի գումարային առաջարկներ են անում խոշոր չափերի, մի քանի հազար դոլարին համարժեք դրամի չափերով, և այնուհետև այդ գումարների մաս-մաս վերցնելով իբր ուզում են գործողություններ կատարել այդ նպատակով, սակայն Ազգային Անվտանգության Ծառայության կողմից ձեռք բերված տվյալների իրացմամբ, օպերատիվ հետախուզական միջոցառումների իրացմամբ այդ դեպքերը բացահայտվում են, և տվյալ անձինք իրենց հանցավոր մտադրությունները մինչև վերջ իրագործել չեն կարողանում։ Սա է հիմնականում։ Խնդրեմ մի փոքր մանրամասնեք, ինչ փուլում են այս պահին գտնվում այդ դեպքերով հարուցված քրեական գործեր, և հնարավոր է այս պահին ասել, քանի անձ են ներգրավված որպես մեղադրյալ։ Տվյալ պահին այս գործերով, նիմ նշած 4 քրեական գործերով, որպես մեղադրյալ ներգրավված է 4 անձ, նրանց մեղադրանքներ են առաջադրվել, նրանց նկատմամբ որպես խափանման միջոցներ են ընտրվել կալանավորումը, և այս քրեական գործերով քննությունը բնականոնով շարունակվում է, ձեռնարկվում են քնչական, այլ դատավարական, ինչպես նաև օպերատիվ հետախուզական միջոցառումներ դեպքերի բոլոր հանգամանքները պարզելու և վերջնական քրեաիրավական գնահատականներ տալու նպատակով։ Տվյալ փուլում քրեական գործերը նախաքննության փուլում են գտնվում։ Պարոն Աբրամյան, մի ճշտող հարց նաև, այդ դեպքերի քննությունը հետաքրքիր է, ինչ է ցույց տալիս, նկատի ունեմ, արդյոք դրանք առանձին գործող անհատներ են, թե հնարավոր է խոսել նաև կազմակերպված հանցավոր խմբերի մասին։ Քրեական գործերը հարուցվել են կոնկրետ առանձին դեպքերի հետ կապված, միմյանց հետ կապ չունեցող զինծառայողների, ծնողների կամ հարազատների հետ կապված, և այն անձինք, որոնք կալանավորված են, որոնց մեղադրանքներ են առաջադրվել, գոնե այս պահի դրությամբ քրեական գործերով ձեռք բերված տվյալների համաձայն միմյանց հետ նման կապեր չունեն, այսինքն առկա չեն տվյալներ այն մասին, որ այս դեպքերը փոխշաղ կապված են իրար և ենթադրենք գործել են հանցավոր խմբեր կամ հանցավոր այնպես գործակցությունների ինչ-որ սխեմաներ են կիրառվել։ Այսինքն մենք գործ ունենք առանձին անհատների կողմից ինքնուրույնաբար իրականացված հանցավոր գործողությունների հետ։ Իհարկե, եթե այլ հետագայում այլ տվյալներ ձեռք կբերվեն, բնականաբար այդ ուղղությամբ ևս գնահատականներ կտրվեն։ Իսկ հնարավոր է ասել, երբ կուղարկվեն դատարան այդ գործերը, ժամկետ հնարավոր է այս պահին նշել, թե վաղ է։ Կդժվարանամ այս պահին նշել այդ քրեական գործերը կոնկրետ երբ կուղարկվեն դատարան մեղադրական եզրակացությամբ։ Ամենայն դեպս բնականոն հնով շարունակվում են, և որ գործով որ մենք ունեցանք արդեն այնպիսի համակցություն ապացույցների, որոնք լիարժեք բավարար կլինեն մեղադրանքը նաև հետագայում դատարանում պնդելու համար, և բոլոր անհրաժեշտ քնչական գործողությունները արված կլինեն, այդ պարագայում դատարան անպայման կուղարկվի, և հետևականությունը դրսևորվելու դատախազության կողմից, որպեսզի տվյալ անձինք իրենց նման կստմնելի առարկների համար նրանց մեղքը հաստատվելու դեպքում ամենախիստ պատիժների ենթարկվեն։ Հասկանալի է, շնորհակալություն պարոն Աբրահամյան գործերի հետ կապված պարզաբանումների համար։